Բարի երեկո, ներքաղաքական զարգացումների շուրջ հարցազրույցի տաղավարում այսօր զրուցելու ենք քաղաքագետ Երվանդ Բոզոյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բոզոյան, շնորհակալ եմ մեր հյուրերին ընդունելու համար։ Պարոն Բոզոյան, սկսենք դատարանների մուտքերը և ելքերը արգելափակելու Նիկոլ Փաշինյանի կոչից, որին հաջորդեցին ամենատարբեր գնահատականներ և Հայաստանի ներսում, և Հայաստանի սահմաններից դուրս, մասնավորապես միջազգային կառույցների կողմից։ Նրանք հիմնականում քննադատում էին և չէին ողջունում Նիկոլ Փաշինյանի կոչը, որ այ գնացեք և դատարանների մուտքերը և ելքերը արգելափակեք, և դա դիտարկում էին որպես ճնշում դատական համակարգի իշխանության երրորդ ճյուղի նկատմամբ։ Ձեր գնահատականը, ինչու Նիկոլ Փաշինյանը գնաց այդ, թույլ տվեք ասել, տարօրինակ գործողությանը։ Ես կարծում եմ, որ իր այս քայլը պայմանավորված էր Քոչարյանի այս դատարանի որոշման հետ կապված, երբ որ այդ հեղափոխական զանգվածի մոտ առաջացավ խիստ դժգոհություն, մինչ այդ էլ արդեն կար դժգոհություն Քոչարյանից, նրանք համարում են, որ Քոչարյանը վճռական հեղափոխական չէ, հապաղում է, ուշացնում է իր կտրուկ քայլերը, բազմաթիվ խնդիրներ կան, որ լուծված չեն, իրենք ունեն որոշակի ցանկ, թե ինչ հեղափոխական խնդիրներ պետք է լուծեին, և մեծ հաշվով դժգոհ են Փաշինյանից։ Բացի այդ, մի հսկայական հեղափոխական զանգված իշխանությունից դուրս է, և համարում է, որ այս իշխանության մեջ շատ ոչ արժանի մարդիկ կան, որ Փաշինյանի հետ են գործադիր իշխանությունում, և ընդհանուր կա դժգոհություն, և նրանք հույս ունեն, որ Փաշինյանի, այսպես ասած, վարկանիշի հանգման հետո հեղափոխական դրոշը իրենք վերցնեն, և այս ամենը սաղ գումարվեց իրար, և Քոչարյանի հետ կապված այդ խափանման միջոցի փոփոխությունը դատարանի կողմից առիթ եղավ, որպեսզի նրանք ակտիվանան։ Փաշինյանը վախեցավ այդ ակտիվությունից, որովհետև ինքը շատ լավ գիտի, թե ոնց է եկել իշխանության, 10-15 հոգով պատահական քայլելով, հետո բազմաթիվ մարդիկ հավաքվել են, և ինքը եկել է իշխանության, ինքը արդեն տեսնելով իր հետագիծը, ինքը ցանկացած 10-15 հոգու հավաքից կվախենա, որովհետև այդ 10-15 հոգին կարող են վաղը դառնան, ասենք 100,000 մարդ, և հաշվանելով այդ հանգամանքը, ինքը փորձեց այդ դրոշը ասեցին թույլ չտալ, որ որևէ մեկը վերցնի։ Վտանգ զգաց, այսինքն վտանգ զգաց, այո, վտանգ զգաց, եւ դրա համար այս քայլը գնաց։ Իշխանությունը հողը տակից գնում է, ոտքերը տակից, այո, գնում է, որովհետեւ Փաշինյանին արդեն չեն ընդունում ոչ միայն այն շրջանակները, որոնք ի սկզբանե չէին ընդունում իրեն, այլ չէին ընդունում այն բազմաթիվ այն շրջանակները, որ սկզբական փուլում ողջունել էին իրեն, հա, ապրիլյան հեղափոխության ժամանակ, հետո կամաց կամաց արդեն հիասթափել են, և նույնիսկ արդեն հիմա չեն ընդունում այն մարդիկ, ովքեր որ արմատական հեղափոխականներ են, որոնք պահանջում են ավելի արմատական լուծումներ, և Փաշինյանի մեջ տեսնում են, այսպես ասած, դանդաղ կոտ մի անձնավորություն, որը չգիտի թե ինչ անի։ Արդյունքում սոցիալական իրավիճակը մնացել է նույնը, ներդրումներ գոյություն չունեն, տնտեսական վիճակը նույնն է, ոչ փոփոխություն չկա, մարդիկ իրենց մաշտը վիրահոզում էին արագ փոփոխությունը, որ չեն տեսնում, գնում են ընդհանուր առմամբ հիասթափություն, և այդ հիասթափությունը վախեցնում է Փաշինյանին, և բնականաբար ինքը զգալով այդ իրավիճակը, եթե հաց չկա, հացը չի կարող մեծանալ, ինքը պետք է ցույցա տեսարաններ, այդ տեսարանները կարծում եմ, որ մենք մոտակա ժամանակներս դեռ շատ կտեսնենք։ Շատ լավ, բայց այդ դեպքում ինչով եք բացատրում այն, որ Նիկոլ Փաշինյանի կոչին արձագանքեց ընդամենը 1100 քաղաքացի, ես չեմ հասուցվում այն վարչական ռեսուրսը, որ կիրառվել է, իսկ որ կիրառվել է, մենք դա տեսնում ենք նաև փաստերով, լուսանկարների տեսքով, և դրանք, ի դեպ, Դանիել Իոնիսյանի հաշվարկած թվերն են, ոչ թե որևէ հակահեղափոխականի մարդու, ով ըստ էության աջակցում է Նիկոլ Փաշինյանի իշխանությանը։ Ինչու կոչինչ արձագանքեցին մարդը, ով մեկ տարի առաջ կարող էր հավաքել 100,000 մարդ Հանրապետության հրապարակում, հիմա իր կոչին արձագանքեց ընդամենը 1100-1200 մարդ։ Գիտեք, ես ընդհանուրաբար հեռու եմ այդ թվերի հաշվարկներից, բայց պարզ էր մեկ բան, որ ընդհանրապես հանրության համար մի քիչ անսովոր էր և անհասկանալի էր այդ քայլը, որ ինքը առաջարկեց։ Այսինքն մարդիկ կարող են միգուցե հասկանային, որ ազգային ժողովում կան հին ուժեր, որ խանգարում են, որ Փաշինյանը ինչ-որ փոփոխություններ անի հոկտեմբեր ամսին անցյալ տարվա, բայց եթե մարդիկ տեսնում են փոփոխություններ չկան, որ նույնն է գնում, և մարդուն շատ դժվար է բացատրել, որ տեսեք, դատական համակարգը հին ուժերի մեջ է, հին ուժերին է պատկանում, դրա համար եկեք փոխենք դատական համակարգը, որպեսզի երկիրը կյանքը լավանա, մարդը արդեն չի հավատում այդպիսի մանիպուլյացիա։ Հաստատ մի փուչիկ էլ է պայթում, որ տոտալ անվստահություն կա դատական համակարգի նկատմամբ։ Գիտեք, ես ասեմ հետևյալը, դատական, չէ, դատական համակարգի հանդեպ կա լուրջ անվստահություն,
Ведь датакан хамакарта. Это кум 100,000 000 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
ված ձևավորվեց։ Այդ դատական համակարգը մնաց կախյալ։ Հենց Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ որից հիմնադրվեց այդ կախյալ դատական համակարգը։ Ռոբերտ Քոչարյան ժամանակ նույնը շարունակվեց, Սերժ Սարգսյանի ժամանակ նույնը շարունակվեց, նույնն էլ այսօր, այսինքն նրանք հարմարվում են ցանկացած իշխանությանը։ Բայց այստեղ կա մի կարևոր բայց կա։ Նիկոլ Փաշինյանը ուզում է, որ այս դատական համակարգը ոչ թե այնպիսին լինի, ինչպիսին որ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ էր, Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի։ Ինքը ուզում է, որ սա լինի ուղղակիորեն Դաքիչ համակարգ։ Ինչու՞։ Տեսեք, նրանք նախկին այդ երեք նախագաների համար դատական համակարգը պետք էր վերահասկելի լիներ, որպեսզի հանկարծ անկանխատեսելի որոշումներ չկայացվեր եւ վտանգ չներ իրենց իշխանության համար։ Նիկոլ Փաշինյանը դրա համար շատ քիչ է, ինքը ուզում է, որ այս համակարգը լինի պատժիչ համակարգ եւ ընդ որում զանգվածային բնույթ կրի։ Եվ այստեղ մեր հանրության մեծ մասը դեռ չի հասկանում։ Մարդիկ բնականաբար ոչ մեկ չի հավատում այս դատական համակարգին, բայց ինտուիտիվ վախենում են, որ այս դատական համակարգը եթե ընդհանուր առմամբ ամբողջովին հայտնվի Փաշինյանի գրպանի մեջ, ապա ինչ-որ վտանգավոր բան կարող է լինել։ Ես ուղղակի ուզում եմ բերեմ Վրաստանի օրինակը, որպեսզի մեր հանրությունը հասկանա, թե ինչ կատարվեց Վրաստանում։ Տեսեք, Վրաստանում նույն վիճակն էր։ Վրաստանում էլի ոչ մեկ չէր հավատում դատական համակարգին, դատավորները բոլորն էլ կաշառված էին, հին էին, փողով էին աշխատում, կոռուպցիան սարսափելի մեծ էր եւ այլն։ Անտեղ ավելի շատ ուժեղ էր այդ վատ երևույթները։ Եվ Սահակաշվիլին համոզեց, որ պետք է մենք փաստորեն երիտասարդ, կրթված մարդկանց բերենք եւ սարքենք նորմալ եվրոպական ստանդարտի դատական համակարգ։ Արդյունքում ինչ կատարվեց։ Այն ժամանակ էլ գործադիչ օրենսդիր իշխանությունը իր ձեռքում էր, ինքը բերեց Դաքիչ համակարգ սարք, այսինքն ինքը նոր մարդկանց բերեց, այդ նոր մարդիկ բոլորովին իր մարդիկ են, այսինքն դատական համակարգը հայտնվեց ամբողջովին իր գրպանի մեջ, եւ սկսեցին ինքը massայականորեն արդեն հաշվանալով, որ դատական համակարգը իր ձեռքում է, massայական սկսեց արդեն իր քաղաքական հակառակորդների հետապնդումը, որտեղ նրանք էլ չէին կարող պաշտպանվել։ Միակ ինստիտուտը, որ մնացել էր, դա փաստաբանների ինստիտուտն էր, այն փաստաբաններով փորձում էին պաշտպանվել, հա, եւ այդ ժամանակ ինքը որպեսի վախացնի, մի կարճ ժամանակահատվածում 250 փաստաբան ուղղակիորեն կալանավորեց, գործ բացեց, կալանավորեց եւ երկրում հաստատեց վախի մթնոլորտ։ Վախի մթնոլորտ հաստատելուց հետո արդեն քաղաքական հետապնդումները դարան massայական բնույթի, ավելին քաղաքական հետապնդումների արդյունքում գնաց massայական բիզնեսի սեփականության վերաբաշխման process-ը։ Օրինակ բերեմ 8 տարվա ընթացքում Սահակաշվիլի կառավարման ավելի քան 36000 բիզնեսմեն կորցրեց իր սեփականությունը, 36000, պատկերացնում եք ինչ թիվ է սա, դա հսկայական մեծ թիվ է։ Եվ փոքրում միջին, փոքր, միջին, խոշոր, բոլոր տիպի, հա, եւ այդ process-ների արդյունքում, քանի որ մարդը, նկատի ունեմ, դա միայն օլիգարխներ ինչի սպառնում, իհարկե ոչ, դա բոլորին էլ բանանում, եւ քանի որ մարդիկ ուզում էին պաշտպանել իրենց սեփականությունը, բնականաբար պաշտպանելու արդյունքում դատական համակարգը էլ ավելի պատժիչ էր դառնում, արդյունքում պաշտոնական տվյալներով ավելի քան 200000 մարդ անցան բանտերով, իսկ ընդդիմության այն ժամանակվա ընդդիմության թվերով մինչև 300000 մարդ անցել են բանտերով։ Պատկերացնում եք, ընդամենը 4.5 միլիոն ժողովրդի համար 300000 բանտերով անցել։ Տեսեք, տպավորությունը, դա սասապելի բան է։ Ես մի բան ասեմ, դա ողբերգություն է, եւ վրաց հասարակությունը շատ լավ գիտի, թե ինչ է կատարվել։ Հայ հասարակությունը լավ չի պատկերացնում, որտեվ Սահակաշվիլներ այցեկա։ Բայց Նիկոլ Փաշինյանն էլ կարծես չգիտի, որ ճանապարով գնա։ Վրացական տարբերակով գնա, այն չէ, ավելի մեղմ տարբերակով գնա, ճիշտ չի հասկանա իրան հասարակությունը։ Նիկոլ Փաշինյանը կարծես երկընտրանքի մեջ է, չգիտի ինչ անի։ Տեսեք, ես մի շատ կարևոր դետալ եմ ուզում ասեմ։ Նիկոլ Փաշինյանը եթե հանգարց փորձի գնալ Վրաստանի ճանապարհով, այսինքն այն ճանապարհով 6-5 հա, ասում այն արդարացում, ասեմ շատ կարճ թե ինչ կարող է կատարվել։ Ի տարբերություն Սահակաշվիլի, որտեղ Սահակաշվիլին քանի որ աշխարհակաղակական պրոյեկտ է, ամերիկացիները Սահակաշվիլին ուղղակի նվիրում էին տարեկան մինչև 500 միլիոն դոլար ուղղակի նվեր էին տալիս, չհաշված IMF-ի, համաշխարհային բանկի բոլոր այդ վարկային հոսքերը, բաները, դրանք չհաշված, հա, ծրագրի խնդիր չուներ, բյուջեի խնդիր չուներ, եթե 36000 բիզնեսմեն փաստորեն կործանվում էին, էկոնոմիկան չէր կործանվում այդ փողերի շնորհիվ, այսինքն պետական արևմտյան երկարաժամկետ փողեր կային, եւ այդ փողերը պահում էին
Վրաստանի կայունությունը։ Եթե Սաակաշվիլին չլներ, եթե Սաակաշվիլի տեղը լիներ մեկ այլ մարդ, բայց այդ փողերը լինեին, Վրաստանը շատ ավելի ուժեղ ծաղկեր։ Տեսեք, այսօր Սաակաշվիլին չկա, այսօր կան իր հակառակորդները, և Վրաստանում տարեկան 1.5-ից մինչև 3 միլիարդ դոլարի ներդրումներ է գալիս, և Վրաստանը այսօր շատ մեծ թռիչքով զարգանում է։ Ինչ եմ ուզում ասեմ, որ Փաշինյանը այդ շանսը չունի։ Փաշինյանը չունի ավելորդ գումար, արմունքը ինքը աշխարհական պրոյեկտ չի, որ մեզ փող տվող չկա։ Իհարկե, ինքը աշխարհական պրոյեկտ չի, եթե ինքը գնա այդ ճանապարով, Հայաստանի տնտեսությունը ուղղակի կգա հավիժի, փողը ոչ թե կփախնի, այլ չգիտեմ, թռիչքային փախուստ կունենա Հայաստանից, բայց մենք չենք հասցնի հայտնվելու ավտորիտար համակարգի մեջ, ինչպես որ Վրաստանը։ Պարզապես պատերազմական վիճակի արդյունքում մենք խոշորամասշտաբ պարտություն կունենանք։ Ես կարծում եմ, որ ինտուիտիվ Փաշինյանը դա հասկանում է, բայց մյուս կողմից ինքը տեսնում է, որ ստեյության ոտքի տակից հողը գնում է, որովհետև վարկանիշ չկա, ներդրումներ չկան, մարդկանց սպասումը արդեն ավարտվում է, և նա չգիտի թե ինչ անի։ Կողքից իրեն այդ արմատականներն ասում են, գնա այդ ճանապարհով, ինչ որ գնաց Սաակաշվիլին, մյուսները ասում են, մի գնա, որտեվ դա վտանգ է ներկայացնում, երկուսն էլ երկու տեսակ են հայտում, և այդ մարդը հայտնվել է շատ անորոշ վիճակի մեջ, երբ որ այսպիսի որոշումներ է կայացնում դատարանը, բան ինքը արդեն հայտնում է ցայտնուտի մեջ, ինքը ցայտնուտային որոշումներ է կայացնում, սա է խնդիրը։ Դուք ասում եք, որ աշխարհակաղակական պրոյեկտ չէ Նիկոլ Փաշինյանը, բայց մյուս կողմից ամենատարբեր գնահատականներ են հնչում, որ ինքը ամենատարբեր դրսի ուժերի հետ է համագործակցում, և իր թիմի ներսում էլ կան մարդիկ, ովքեր ամենատարբեր կապեր ունեն արևմտյան տարբեր կենտրոնների և այսպես ասած օջախների հետ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը դրսի պրոյեկտ է ի վերջո, թե ներսի պրոյեկտ է։ Տեսեք, ես կարծում եմ, որ այդ խոսակցությունները դրանք դատարկ բնույթ ունեն, որովհետև ինքը Փաշինյանը միանշանակ դրսի պրոյեկտ չէ, բայց քանի որ Փաշինյանը ինքը հեղեղուկ պատկերացումներ ունի, արժեքային համակարգ շատ հեղեղուկ բնույթ ունի, ինքը պատկերացում չունի, թե ինչ է նշանակում պետական կառավարման համակարգը, բոլոր աշխարհակաղակական կենտրոնները փորձում են ներդնվել այս իր համակարգի մեջ, ամերիկացիները, եվրոպացիները, ռուսները, բոլորը փորձում են այսպես ասած իր Փաշինյանին քաշեն իր կողմը, որտեղ մարդը չունի կողմ, մարդը չունի, քանի որ պատկերացումներ չունի, ինքը ստեյության հայտարել է, որ ինքը շարունակելու է այսպես ասած արտաքին քաղաքականության կուրսը, և ինքը հասկանում է, որ եթե այստեղ կտրուկ քայլերի դիմի կարող է Հայաստանը մեծ հարվածների տակ հայտնվի, այդքան բանը ինքը հասկանում է, բայց մյուս կողմից բոլորը իր հանդեպ կասկածում են, ռուսները կասկածում են, որ ինքը այն օրներով արևմտյան պրոյեկտ է, որտեղ գործիչներ կան իր թիմին ներսում, ամերիկացիները կասկածում են, որ ինքը ռուսական պրոյեկտ է, որտեղ Սիրիայի ուղարկում հայկական զորախումբ, այն ինչ որ չերանում նախկին իշխանությունը, եվրոպաստները մտածում են, որ ինքը շարքային պոպուլիստ է, որ ոչ մի եվրոպական արժեքները չկան, եւ այլն եւ այլն, այսինքն ըստ էության բոլոր այդ աշխարհակաղակական կենտրոնները իրենց սկսել են կասկածել, իրականում ինքը որևէ պրոյեկտ էլ չէ, բայց իր իշխանության մեջ արդեն գնում է այդ ներքին պայքարները, իր մեջ, իր իշխանության մեջ կան եւ ռուսական կողմնորոշման շրջանակներ, եւ ամերիկյան, եւ եվրոպական, եւ իրանք իրար մեջ են այդ պայքարները տանում, որպեսզի դիրքային առավելություններ ստանան, այս է իրականությունը։ Իշխանության ներսում խնդիրները կարծես ավելի ակնհայտ են դառնում եւ ավելի հրապարակային են դառնում եւ ավելի ցցուն են, այո՞։ Ու այդքան հրապարակային ես չէի ասի, որ դարձել են, բայց պարզ է, որ երբ որ այսպիսի իրավիճակ է, բնականաբար ներսի խմորումները, ներսի պայթյունները շատ ավելի խորանում են, տեսեք, օրինակ այդ բանի հայտնի գործը, Սանասարյանի գործը, հա, ես կարծում եմ, Սանասարյանի գործը նաև ներքին այդ բախումների արդյունքն էր, նաև որ եղավ, հա, եւ ես կարծում եմ, որ դա իր մեջ պոտենցիալ կա էլ ավելի խորանալու իրենց իր միջի այդ, այսինքն Սանասարյանի գլխին սարքել են, ես չեմ ասում, որ սարքել են, չեմ կարող այդպեսի գնահատական տալ, բայց կարծում եմ, որ այնուամենայնիվ այս գործը արդեն իր մեջ բերել է այդ մեծ հակասությունները այդ իշխանության ներսի, եւ կարծում եմ, որ դա խորանալու միտում ունի, միգուցե այս պայդրությամբ դա սառել է, որովհետև այլ խնդիր առաջացել, բայց ես կարծում եմ, որ Սանասարյանի թիմակիցները շատ հստակ թիրախավորել են ԱԱՑ պետին, նու բոլորս էլ հասկանում ենք, որ ԱԱՑ պետը ինքը առանձին նախարարություն չէ, առանձին ֆակտոր չէ, ինքը ըստ էության կից կառույցի ղեկավար է Փաշինյանից, և նրանք թիրախավորելով ԱԱՑ պետին փորձում են ակնարկել Փաշինյանին, փորձում են ճնշել Փաշինյանի, որ Փաշինյանը ըստ էության իր կողմը անցնի, բայց դա մանկական խաղ է, որովհետև ձեզ համար սпасելի էր, որ կփոխվի նախագահ Քոչարյանի խափանման միջոցը, պարոն Ոզան, եւ դուք եւ հիմա եթե փոխվեց, կարող ենք ասել, որ մեր դատավորներին չեն զանգում եւ չկա զանգովի արդյունք։ Դե ես այդպեսի բան չեմ կարող ասեմ, բնականաբար դատական համակարգը միշտ էլ կախված է իշխանությունից, այլ խնդիր է, որ
ինչ աստիճանի է դատավորը որոշում կայացնում իր անկախությունը, ինքը բնականաբար կախված է մնում, բոլոր դատավորները կախված են իշխանությունից, դա մի անշանակ է, դա նույնիսկ մենթալության մեջ է մտած դատավորների մեջ, այլ խնդրի դու դատավորից ինչ ես պահանջում, դա նույնիսկ ասենք նախկին իշխանության ժամանակ էր, եթե դու դատավորից պահանջես, որ այս մարդուն պետք է, չգիտեմ, մահապատժի ենթարկես, մարդը կհազար անգամ կմտածի, թե անի թե չանի, եթե դու այդ մարդուն պահանջես, որ սանկցիաներ կիրառի, վատ բաներ անի, ինքը հանգիստ կարող է անել, այսինքն թե դու դատավորից պահանջես շատ կոշտ բան, մարդը կարող չդիմանա այդ բանին, եթե նախկինում էլ էր այդպես, այսինքն վիճակը այնպիսին է, որ դատավորներին դրել են այնպիսի վիճակի մեջ, որ նա պարտադրում են, որ նա այնպիսի որոշումներ կայացնի, որ վաղը մյուս օրը կարող է իր դեմ աշխատի, նա վախենում է այդպիսի որոշումներ կայացնելու, ավելին նույն դատավորը, այսինքն տարբերակ չուներ չփոխելու խափանման, ոչ թե տարբերակ չուներ, հնարավոր է, որ չփոխեր, հնարավոր է, որ փոխեր, գիտեք, հիմա այնպիսի հեղեղուկ վիճակ է դատավորների մոտ, որ դատավորներն են նայում քաղաքական կոնյուկտուրային, թե որտեղ իրենք են ուզում ապագա ունենան, վաղը կարող է կոնյուկտուրան փոխվի եւ կոնյուկտուրայի արդյունքը փոփոխության արդյունքում ինքը բացասական թիլախի մեջ հայտնվի, մարդը վախենում է, տեսեք, ես օրինակ բերեմ Սաակաշվիլի իշխանությունից հեռանալուց հետո, այսօր միայն 45 բարձրաստիճան ղեկավարներ բանտում են նստած եւ որևէ շանս չկա, որ նրանք ընդհանրապես դուրս գային, որտեղ այնքան բաներ կան, հոտվածներ կան նրանց վրա, մի հոտվածը պրծում է, մյուս հոտվածն ավելանում, էլ չասեմ, որ ձեր ասած դատավորները նախկին Սաակաշվիլիական, որոնք ցարքը փոխել են, նրանք բոլորը շատ ծանր վիճակի մեջ են այսօր հայտնված, բոլորի մոտ, որտեղ այդ մարդիկ մեծ գործեր են արել, հիմա նույն դատավորները չի ուզում, ինքը պատրաստ է ծառայել Փաշինյանին, բայց ոչ չափի մեջ. Սա է խնդիրը, չափի մեջ, հասկանալի, ինչ է ակնկալում, ինչ կլինի մեր դատական համակարգի հետ ի վերջո, Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ պետք է անցնենք անցումային արդարադատության, ազգային ժողովի համապատասխան հանձնաժողով է ստեղծվելու, վեթինգ պետք է իրականացվի, ինչ կլինի արդյունքը, տեսեք, ես ինձ ձևակերպեմ, եթե ձեր ասած այդ կգնա միջև վերջ, եթե այդ վեթինգ կոչեցելը գնա եւ դատական համակարգը դառնա բարի զբունի մաստով դակիչ համակարգ, դա մեծագույն ձևով ցնցելու է ամբողջ քաղաքական համակարգը, որովհետև դրա արդյունքում փաստացի կարելի ասել, որ Փաշինյանի քաղաքական հակառակորդները կարող են ուղղակիորեն անպաշտպան լինեն, ու հիմնական հարվածը կլինի փաստաբանների վրա, փաստաբանները դեֆակտո արդեն կդառնան քաղաքական գործիչի կարգավիճակ, մեծ ցնցումներ կլինի, ինչ ի տարբերություն Վրաստանի, Վրաստանը ուներ ռեսուրս այդ ցնցումները կառավարելու Սաակաշվիլի կողմից, այսօր այդ ցնցումների կառավարումը կարող է չլինել, որտեղ մենք ունենք ռազմաճակատ ի տարբերություն Վրաստանի, մենք ունենք բազմաթիվ գործոններ, մեր պետականությունը ավելի կայացած էր, քան Վրաստանի Շևարդնաձեի ժամանակվա պետականությունը, եւ այստեղ նորից եմ բացի դրանից, մեր գործարարշերտը շատ ավելի կայացած էր, քան վրացական գործարարշերտը, այսինքն մի քանի գործոններ կան, որի արդյունքում այդ ցնցումները կարող են լուրջ բախումների բերեն, եւ կարծում եմ, որ դա լուրջ վտանգ կարող է պարունակել իր մեջ, ես կարծում եմ, որ դատական համակարգը հիվանդ է, միանշանակ հիվանդ է, բայց դատական հիվանդ այդ համակարգը բուժել, այդ համակարգը կարող է առողջանալ եւ բարեփոխել միայն այն պայմաններում, երբ որ երկրում լինի համերաշխության մտնոլորտ, երբ որ մտնոլորտ է, որտեղ անընդհատ պարապտում են, երբ որ մարդը, ղեկավարը անընդհատ իր ելույթներով, քայլերով պարապտում է հանրությանը, իր հանդեպ արդեն հասարակության մի հատվածի մոտ կա ընդվծված անվստահություն, մյուսը ընդգծված իրեն վստահում է, հա, այստեղ ռացիոնալ տրամաբանությունը չկա արդեն, Փաշինյանի ցանկացած քայլը մի մասը առանց մտածելու միանշանակ աջակցում է, մյուս մասը նույնպես առանց մտածելու մերժում է, այսպիսի մարդու կողմից դատաիրավական համակարգի փոփոխությունը կամ բարեփոխումը, դա կբերի ուղղակիորեն ես նույնպես դակիչ համակարգի ստեղծում, խորացել է պարակտումը հայաստանցիների եւ արցախցիների միջեւ, էլի Ղարաբաղցի հայաստանցի էս բաժանումն է գնում եւ օր-օրի կարծես խորանում է, ավելի սաստկացավ է իրավիճակը նախագահ Բակո Սահակյանի եւ Արկադի Ղուկասյանի ներկայացրած միջնորդությունից հետո, հետո Բակո Սահակյանին հրավիրեցին իշխող Իմքայելը խմբակցություն, այսպես ասած բացատրություն պահանջելու, իշխանությունը տվյալ պարագայում ինչ պետք է անի կամ ով ինչ պետք է անի այս պարագայում, եւ Նիկոլ Փաշինյանն էլ իր հայտնի ելույթի ժամանակ նվիրված դատական համակարգին անդրադարձ կարտարեց Արցախին, արցախցիներին եւ ասում է, այ կա
կան ուժեր, ովքեր անվստահություն են սերմանում Հայաստանի կառավարության նկատմամբ Արցախում, այս սրան մի վստահեք, սրան վստահեք, սա լավ տեղ կտանի։ Գիտեք, ես կարծում եմ, որ պարակտումը գնացել է ոչ միայն հայաստանցի եւ արցախցիների, այսպես ասած, հարաբերությունները, այլ բոլոր շերտերի մեջ պարակտումը գնացել է, հարուստների եւ աղքատների, սևերի եւ սպիտակների, քաղաքական շրջանակների, չգիտեմ, մշակույթի գործիչների, ուսանողների, կրթական համակարգի աշխատողների, ուղղական համակարգի գյուղերը արդեն պարակտում, այսինքն այս տոտալ պարակտման պրոցեսը արդեն դարձել է անվերադարձ պրոցես, եւ այստեղ ես նույնիսկ սա գնալու է մի հատ մեծ կատաստրոֆայի, լուրջ կատաստրոֆայի առաջ ենք մենք կանգնած, ես ուղղակի անկեղծ եմ ուզում ասեմ, որ մեր քաղաքացիները հասկանան, որ այսպիսի պրոցեսները ավարտվում են մեծ կատաստրոֆայով, ժողովուրդը շոկի մեջ է հայտնվում, շոկից նոր սկսում է հասկանալ, թե ինչ է կատարվում, եթե այս ամենը չկանգնվի, բայց ես կարծում եմ, որ իշխանությունը ստեղության իր մեջ չունի այդպիսի կոդ, որ կանգնացնի, հակառակը խորացնում է այդ պարակտումը։ Ինչու՞։ Ինչու՞, բաժանիր, որ տիրես, հա, ես նույնիսկ կգնում, այդ մարդկանց կոդն է այդպիսի, այդպիսի մարդիկ են, այդ մարդիկ այդպիսին են եկել, իրենք սաղ կյանքը զբաղվել են ատելությամբ տարբեր մարդկանց հանդեպ, կապ չունի թե ով է, իրենք ունեին կողմնակիցներ եւ հակառակորդներ, անդդ սև սպիտակը իրենց կենսակերպն է եղել, հիմա եկել են իշխանության, այդ կենսակերպը տիրաժարում են ամբողջ հասարակության վրա, եթե նախկինում կային, ասենք, հասարակության մեջ հարուստների եւ աղքատների հակասություն, դա օբյեկտիվ հակասություն է ամբողջ աշխարհում, Հայաստանում առանց ավելի, այսօր ավելի խորացած է, նույնը կարելի ասել քաղաքական շրջանակների մեջ, նույնը կարելի ասել ուսանողական շրջանակների մեջ, բոլորի մեջ, նույն հայաստանցի, ղարաբաղցի հակասությունը էլի կար, չէ, բայց հիմա էլ ավելի խորացել է, որովհետեւ այս ամենի չէ, այդ ատելությունը, երբ որ դու կնիք ես դնում պետական մակարդակով, այդ ատելությունը դառնում է շատ ավելի վտանգավոր, եւ ես նորից եմ կրկնում, մեր հասարակությունը, որ տեսնի մի հատ կատաստրոֆա, այդ կատաստրոֆա այս նոր պետք է հասկանա, որ այս հնարավոր չի արդեն պետք է կանգնացնել այս ամեն ինչը, եթե պետությունը չունի կանգնացնելու այսպես քաղաքական պատկերացում, ապա ես կարծում եմ, որ հանրությունը, քաղաքական վերնախավը պետք է իրենց բոլոր անձնական ամբիցիաները մի կողմ թողնեն, իրենք պետք է կարողանան ալտերնատիվ կենտրոն ստեղծեմ, որպեսզի կարողանան կանգնացնել այս պրոցեսին։ Ես ուրիշ տարբերակ չեմ տեսնում։ Հակառակ դեպքում մենք կարող ենք հայտնվել այն վիճակի մեջ, ինչպես որ LCB-ի Ադրբեջանը հայտնվեց։ Նույնը անում էր LCB-ի Ադրբեջանում։ Այնտեղ էլ էր գնում պարակտում, կապ չունի այդ պարակտումը, ինքը ճիշտ էր, սխալ էր, երկրորդական է, հասկանու՞մ եք, որ երկիրը պարտվում է, հետո արդեն պարտվելուց հետո արդեն անիմաստ է քննարկել, թե ով էր մեղավոր։ Դու արդեն պարտվել ես։ LCB-ը ինքը պարակտեց իր հասարակությունը կոմունիստների եւ ազգայնականների, հա, թուրքամետների եւ պարսկամետների, չգիտեմ, շիաների եւ սյունիների, այդ պարակտման արդյունքում փաստացի մենք մեր բանակը, հերոսական բանակը, որ լուրջ հաջողություն ունի, ինքը ուղղակի նպաստեց, որ մենք ավելի էլ ավելի մեծ հաջողություն հասնենք։ Հիմա հակառակ իրավիճակներում ենք, կարծես այնտեղ կայունություն է, այնտեղ կայուն իշխանական համակարգ է, ճիշտ է, ավտորիտար, ճոշտ ավտորիտար է։ Պաշտոնյան հայտարարում է Դավադիր պատերազմ հրահրելու եւ որոշ տարածքներ հանձնելու, հետո դա Հայաստանի կառավարության վրա գցելու մասին, եւ դրանից շատ լավ կարող է օգտվել Ադրբեջանի հանրապետությունը։ Տեսեք, հիմի ադրբեջանական խարոշչական բոլոր ադրբեջանական ամբողջ վելույցական միտքը արդեն այսպիսի տեսակետ է հայտնում, որ եթե Փաշինյանը չի կարող վերահսկել Հայաստանի զինված ուժերին, ապա մենք ինչի ենք բանակցում Փաշինյանի հետ ընդհանրապես Ղարաբաղի շուրջ։ Եթե ինքը վերահսկում է Լեռնային Ղարաբաղը, ապա ինչի է ասում, որ Լեռնային Ղարաբաղը պետք է առանձին գնա բանակցություններ, ինքը արդեն վերահսկում է, չէ՞։ Այսինքն ադրբեջանցիները եւ ավելին, ադրբեջանցիները արդեն ասում են, որ ինքը տվել է մեզ քարտ բլանշ պատերազմ սկսելու։ Միևնույնն է, մեկ այդ պատերազմը կբարձեն կարթեն Հայաստանի հին իշխանությունների վրա։ Այսինքն 3 գործոնով մենք ստացել ենք դիվանագիտական հսկայական հարված Ադրբեջանից, եւ Ադրբեջանը այս 3 գործոնը օգտագործում է մեր դեմ։ Սա ուղղակի ապշեցնող աստիճանի։ Ինչու է այդ վտանգավոր հայտարարությունը, այս էլ երկրորդ անգամ Նիկոլ Փաշինյանն արեց։ Հիշում եք առաջին անգամ քարոզարշավի ժամանակ աշխատել է հասարակական, քաղաքական կյանքում, ինքը պետական գործիչ չի եղել, ինքը չի հասկացել, որ իր խոսքը նաև կարող է արձագանք լինի Ադրբեջանը, երբեք, որտեվ երբևից այդպեսի արձագանք չի եղել։ Համբոզան, մեկ տարին բավական չէր հասկանալու համար։ Գիտեք, ինք մարդ եթե տեղական մակարդակի գործիչ էր, ինքը տեղական խնդիրներով է զբաղվում, կոռուպցիա, կաշառակերություն, թալան, անարդարություն, բնականաբար այդ գործնեությունը ոչ մի արձագանք չէր կարող ստանալ ոչ Եվրոպայում, ոչ Ամերիկայում, ոչ Ռուսաստանում, ոչ Ադրբեջանում։ Ինքը չի հասկացել, որ ինքը հստեցան արդեն պետական պետության ղեկավար է։ Պետության ղեկավարը ցանկացած, չգիտեմ, եթե ինքը եղանակի մասին բան ասի, դա արդեն արձագանք է ստանում Ադրբեջանում եւ կամ Ռուսաստանում կամ Թուրքիայում։ Սա այդ գիտակցությունը ինքը իր ցավոք չէ իր մեջ չմտավ, եւ սա ամենամեծ վտանգն է մեր համար։ Լրագրող Փաշինյանը չդարձավ վարչապետ Փաշինյան, այսինքն չի դարձել եւ
ես արդեն կասկածում եմ, որ եւ 1 տարին էլ քիչ ժամանակ էր, թե բավարար ժամանակ էր կոչվել։ Գիտեք, ես կարծում եմ, որ լրագրողից պետական գործիչ դառնալը մարդ պետք է զգա իր մեջ այդ պահը եւ ինքը կամ դառնում է կամ չի դառնում։ Ես կարծում եմ, որ ինքը չդարձավ, ինքը չի դառնում։ Այսինքն հատուկ չարեց այս հայտարարությունը։ Չեմ կարծում, որ ինքը պետության բանը շահերին խոմ հատուկ չի անում, որ ինքները ես այդպեսի բան, այդպեսի վարկած չեմ ուզում ընդունեմ, որովհետեւ այդպեսի բան չի լինում բնության մեջ։ Եվ կարծում եմ, որ ինքը տենց բան չէր ուզենա, որ պետությունը վնաստար։ Պարզապես տենց ստացվեց, դա չգիտակցեց, չհասկացավ, որ թե իր խոսքը դա միայն Հայաստանում չեն լսում, այլ նաև Ադրբեջանում են լսում եւ միջնորդներն են լսում եւ բոլորն։ Գիտեք, ես նույնպես եմ կրում, երբ որ մարդը էմոցիոնալ վիճակի մեջ եւ էմոցիոնալ արձագանքներ է տալիս։ Բայց գրավոր ելույթ էր, պարոն Ոզան։ Կապ չունի։ Լայվ չէր։ Գիտեք, ես այդպիսի փորձ եւ կա եւ մենք տեսել ենք նաեւ նույն արձագանքները կար Ելչիբեի ժամանակ, Ելչիբեներ էլ տենց բաներ ասում, Գամասախուրջանները ժամանակին ասում, Ելցիններ էլ ասում։ Մենք այդ բանը տեսել ենք, այսինքն դա մենակ հայաստանյան երևույթ չէ։ Մարդիկ չեն ուզում դա։ Մարդը չի զգում, որ ինքը ինչ է դարձել։ Շատ լավ, ինչ է ուզում Արցախի հարցում պարոն Փաշինյանը, պարոն Բոզյան։ Դուք հասկացել եք այս 1 տարվա ընթացքում ինչ են ուզում Արցախի հարցում, ինչպես են պատկերացնում այս հարցի լուծումը։ Գիտեք, Արցախի հարցը բավականին բարդ լուծում, բարձ խնդիր է, բնականաբար Փաշինյանը, որ եկավ իշխանության, ինքը պատրաստ չէր, որ Արցախի հարց լուծեր, որտեղ երբևիցե այդպիսի խնդիր չէր մնում։ Շարքային պատգամավոր կամ լրագրող Փաշինյանին Արցախի հարցը 10-րդական հարց եղել միշտ։ Հիմնականում եղել է կոռուպցիայի դեմ պայքարը, չգիտեմ, մարդիրանքների խնդիրը եւ այլն եւ այլն։ Ինքը հայտնվել է այս մի իրավիճակի մեջ շիշտ պատահականորեն, եւ այդ պատահական վիճակի մեջ ինքը փորձում է հասկանալ, թե ինչպես կարող է խնդիրը լուծել, ինքը չունի լուծում Արցախի։ Ինքը չունի, չի պատկերացնում։ Չունի լուծում եւ ասում է նախորդների կարիքն էլ չունեն։ Ոչ Լևոն Դրպետրոսյանի, ոչ Սերժ Սարգսյանի, ոչ Ռոբերտ Քոչարյանի։ Գիտեք, դե հասկանալի է, դա մարդը։ Ասում է, ես իմ կետից եմ շարունակելու։ Գիտեք, եթե մարդը եկել է հեղափոխություն է արել, ի՞նչ եք պատկերացնում։ Ինքը պետք է ասեր, թե ես նրանց լուծումներն եմ ուզում տամ, այդպեսի բան չի լինում, այսինքն մարդը լուծումները ոչ, բայց կարելի է ընդ գոնե հանդիպել, չէ՞, Բամբոզը։ Դե դրա համար դու պետք է հեղափոխականից դառնաս պետական գործիչ։ Հեղափոխական լրագրողից դու դառնում ես պետական գործիչ, բայց որ դու դառնաս պետական գործիչ եւ այս կոդով հանդես եկավ, կարող դու վարկաբեկվես հեղափոխական զանգվածների մոտ, որտեղ այդ հեղափոխական զանգվածների համար էլ դառնաս մեծագույն թերակ, այդ փորձես նախորդների, այսպես ասած, լուծումներից պաշտոնապես հայտարարել, որ նախորդներ ուզում ես կոնսուլտացիաներ արես։ Ինքը շատ ծանր իր համար այդ հեղափոխական զանգվածը թիվ 1, այսպես ասած, խնդիրն է, որը իր վրա ազդում է։ Եթե այդ զանգվածը չլիներ, ինքը լիներ հանգիստ վիճակի մեջ, համոզված եմ, ինքը կարողանար, այսպես ասած, վերափոխվել եւ լրագրողից դառնալ պետական գործիչ։ Բայց քանի որ այդ զանգվածը կա եւ այդ զանգվածը ունի իր պատկերացումները, իր, այսպես ասած, բաները, հա, պատկերացումները, թե ինչպիսին պետք է լինի երկրի զարգացումը, ինքը ազդում է իր վրա, ինքն էլ ստեղության դառնալ այդ զանգվածի պատանդը, սա է խնդիրը։ Շատ լավ, եւ ինչպես եք տեսնում իրավիճակի հանգուցալուծումը, այսօր դաշնակցությունը հանրահավաք հրավիրեց, տարբեր ուժեր կարծես խորհրդակցությունների մեջ են իրար հետ, հակահեղափոխականները նախկին ռեժիմի, այսպես ասած, ի՞նչ հանգուցալուծում եք տեսնում, կա Նիկոլ Փաշինյանին այլընտրանք, ի՞նչ պայմաններում կարող է ստեղծվել այդ այլընտրանքը, ովքեր կարող են այդ այլընտրանքի մաս կազմել։ Գիտեք, ես կարծում եմ, որ այսպես ասած, նախկին իշխանությունները, որպեսի վարկանիշով բավականին դեռ ծանր վիճակի մեջ են, հանրությունը չի վստահում իրենց, դա հասկանալի է, որովհետև 1 տարի է անցել, մյուս կողմից հանրությունը արդեն սկսել է կամաց-կամաց հիասթափել Փաշինյանից, Հայաստանում առաջանալ է լրջագույն վակուում։ Այդ վակուումը կամ պետք է լցնեն այն մարդիկ, ովքեր որ հասկանում են վտանգ կա, կամ կլցնի Ալիևը իր զորքով կամ իր բանակով։ Պատմությունը բայց ի՞նչ տալիս, ես դաժան բաներ եմ ասում, բայց դաժանությունը ոչ սցենարի։ Ես իհարկե կուզենամ, որ Հայաստանում մենք այդ բացը լցնենք եւ իսկապես նոր կոնսոլիդացված մի բևեր ձևավորվի, որը կարողանա իսկապես հանրությանը մի կողմից վստահելի լինի, մյուս կողմից իսկապես այս վիճակից դուրս գալու ալընտրանք առաջարկի։ Եթե այդ բևերը ուշանա կամ չձևավորվի, ապա միանշանակ այդ բևերը լցնելու է Ալիևը իր տանկերով եւ իր բանակով, որովհետեւ ուրիշ տարբերաչ կա, բնությունը դատարկություն չի սիրում, բնությունը միանշանակ լցնելու է այդ դատարկությունը։ Տեսեք, պարոն Ոզան, դուք ասում եք այ նախորդ իշխանությունների նկատմամբ դեռ վստահությունը վերականգնված չէ, բայց այս 1 տարվա ընթացքում նույն Սերժ Սարգսյանի մասով, նույն Ռոբերտ Քոչարյանի մասով մենք տեսանք, որ բազմաթիվ, այսպես ասած, փուչիկներ բայթեցին։
բազմաթիվ ստեր բացահայտվեցին։ Նույն այսօրվա իշխանությունների հայտարարությունները որևէ մեկը իրականությանը պարզվում է չի համապատասխանում, չի դեմ 50-50%-ներ արագաչափերը, ես կարող եմ աշխատել են, 10-20 տարի միֆերը ձևավորել են հանրության մեջ որոշակի կարծիքներ, պատկերացումներ, հա, այդ որպես այդ պատկերացումները փոխվեն ժամանակ է պետք։ 1 տարին քիչ է։ Ես կարծում եմ 1 տարին քիչ է։ Տեսեք, օրինակ, ասենք 88 թվականին Կարեն Դեբերչյանին ասես, թե Ղարաբաղը չեմ կառուցում, դարավ համազգային թիրախ, հա։ 10 տարի անց արդեն ոտների տակ գառներ էին մորթում նույն ժողովուրդը։ Այդ նույն ժողովուրդը, որ մենք ասում ենք, այդ ժողովուրդը կապ չունի, դա ամբողջն է, որը իր մեջ ձևավորել է այդ միֆերը, եւ այդ միֆերով պաստորեն պխտորում եւ թունավորում է ամբողջ հասարակությունը։ Եւ հաստատի կարելի ասել, որ այդ ամբողջն է, որ իր տեսակետներով եւ ակտիվ միֆերով թունավորելով հասարակությունը այսպիսի վիճակի մեջ է գցում։ Նույնը կատարվում էր նախկինի ժամանակ, հիմա էլ է կատարվում, եւ ես կարծում եմ, որ ժամանակ է պետք, որպեսզի այդ միֆերը ամբողջովին վերացվեն, բայց այդ ժամանակը կարող է պատահի մեզ հերիք չնի, որ մենք ժամանակը չունենք այդքան։ Այդ ժամանակը մենք որպես երկիր պետություն չունենք։ Այդ խնդիրը սրա մեջ է։ Շնորհակալ եմ։ Այսօր իմ հյուրը քաղաքագետ Երևան Ոզանն էր։ Ամուր եղեք, հանդիպենք վաղը։